Բարև ձեզ։ Դուք դիտում եք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդանի պատրաստած հաղորդումը նվիրված եկեղեցու տոներին և տոնակատարություններին։ Այսօրվա մեր նյութը հոգեգալուստն է։ Մեր հյուրն է Լոս Անջելեսի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Հարություն Քահանա Թաշչյանը։ Օրհնեցեք Տեր այժմ։ Աստված օրհնի ձեզ։ Այսօր անդրադառնում ենք հոգեգալուստյան տոնին։ Ուզում եմ սկզբում երևի պատմական ակնարկ, ավելի շուտ աստվածաշնչյան ակնարկ ներկայացնեք, թե որ տոնն է հոգեգալուստյան տոնը։ Սիրովն ունեի, շնորհակալություն հրավերի համար նախ և առաջ։ Այսօր ուզում էի անդրադառնալ հոգեգալուստյան տոնի մասին, պատմական ակնարկը և մասնավորապես ավելի ուշ անդրադառնալ Սուրբ Հոգու անձնավորության մասին, որպես ամենասուրբ երրորդության երրորդ անձը, և նաև համաձայն մեր Հայաստանի ցարակելական ուղղափառ եկեղեցու վարդապետության, ինչ է Սուրբ Հոգի հասկացողությունը, և նաև Սուրբ Հոգու շնորհների մասին ուզում էի այսօր մասնավորապես անդրադառնալ։ Հետս հետ է աստիճանաբար կանդրադառնանք սիրո պատմական ակնարկը։ Ուրեմն նախ և առաջ պատմական ակնարկը։ Հոգեգալուստյան տոնը լիարժեք հասկանալու համար պետք է, որ մենք հետադարձ ակնարկ ունենանք Քրիստոսի երկնավոր իր կյանքի դնորինական կյանքին, և մասնավորապես երբ Քրիստոս իր աշակերտներին հետ խոսում էր իր փրկագործական ծրագրի մասին, և երբ ակնարկում էր իր աշակերտներին ասելով, որ մարդու որդին բարդ է, որ չարչարվեր, խաչվեր, թաղվեր, և երրորդ օրը հարություն առներ, և այդ բահերին առաքյալներ անանգստանում էին, որովհետև մտածում էին, որ նրանք պիտի լինեին մենակ, և վախենում էին նրանց առաքելությունը, գարձում էին, որ լիարժեք պիտի չկարողանային կատարել Հիսուսի ներկայությունից հեռու։ Եվ սակայն Քրիստոս ամեն առիթով նրանց ասում էր, որ բարդ է, որ ես երթամ այս աշխարից, որպես ձեզ ուղարգեմ մխիթարիչը, որ հայրս պիտի ուղարգե, որպես ձեզ մշտապես զորացնե ձեր առաքելության ընթացքին։ Եվ իրականության մեջ այդպես էլ բադայեցավ, Քրիստոս երբ խաչվեցավ, երրորդ օրը հարություն առավ, և համբարձավ երգինք նստելով հոր պարքին աջ կողմը, և առաքյալները մշտապես կսպասեին, որ մխիթարիչը Սուրբ Հոգին պիտի գա, և այդ քաղցր ակնգալիքով հավաքված էին Վերնադան մեջ, որտեղ Հիսուս իր վերջին ընթրիքը կազմագերպեց իր աշակերտների հետ, և չերմ սրդով և չերմ հավատքով մշտապես աղոթում էին, որպեսի մխիթարի չկա, և զիրենք զորացներ իրենց առաքելության մեջ։ Իրականության մեջ մենք կգարթանք Աստվածաշունչ Մատթեանի մեջ, քործ կարակելոցի երկրորդ գլուխի մեջ, որ առաքյալներ դիրամոր ներկայությամբ, երբ չերմապես կաղոթեին, և համբարձման 10-րդ օրն էր, քործ կարակելոցի մեջ կգարթանք, որ հանգարց որոդումներու ցայներ լսվեց երկնքից, և ամբողջ Երուսաղեմը իմացավ, և Վերնադան մեջ առաքյալներ նշմարեցին, որ Սուրբ Հոգին կհանչեր իրենց վրա գրագե լեզուներու գերբարանքով, և այդ պահուն առաքյալները Սուրբ Հոգու բոլոր լեզուներով խոսելու շնորներով ալ, որ զարդարվեցան, սկսան դարբեր լեզուներ խոսել։ Եվ ամիջապես այդ ինչ ուժ է, նայեցեք դերեր, դա ինչ ուժ է, դա ինչ լեզուներ են, գոյություն ունեցող լեզուներ են, թե ինչ նպատակով էր դրված այդ ամբողջ շնորները։ Այդ շնորները, լեզուներով խոսելու շնորներու մասին քիչ հետո հանգամանորեն նաև պիտի արդահետվինք, սակայն այդ պահուն առաքյալները խոսեցան գայացած և ընդունված որոշ լեզուներով, այն լեզուներով, որ շատ հարևան երկիրներու մեջ կխոսեին մարդիկ, և երբ Վերնադուն են իրենք դուրս ելան, և սկսան համարձակությամբ, քաջությամբ քարոզելս Քրիստոս, որպես հարուցյալ Քրիստոսը, որպես մեր Մեսիան, մեր Թագավոր, մեր Փրկիչը, այդ շրջանի Երուսաղեմի Վերնադան հարագից թաղերեն ուխտավորներ եկան, որովհետև շատեր Երուսաղեմ ուխտի էին եկած Պենտեկոստեի տոնի առիթով, և ապշեցան, մարդիկ լսեցին իրենց լեզուները, որ գխոսեին այս քալիլյացիները, այս ցգնորսները, այս համես մարդիկ, որոնք դպրոց չէին տեսած, և ապշեցան, որովհետև այդ համես քալիլյացիները գադարելապես կխոսեին իրենց խոսած լեզուն։ Պատկերացրեք, որ մենք
մեկը դեսնենք, որ գուկա և հայրենք խոսի, իր գյանքի մեջ երբեք հայրեն չէ խոսած, շատ ավելի գադարյալ, քրական, մաքուր լեզվով գարդայդիվի։ Եվ այս մեկը լեզուներու շնորհն է, որ դրվեցավ արաքյալներուն Սուրբ Հոգու հաղորդակցությամբը, Աստուծո շնորհն էր, որ իրենք ստացան այդ բահուն։ Եվ երբ իրենք այդ լեզուներու շնորհներով զարդարվեցան, նաև ստացան համարձակախոսության շնորը, քաչությունը ստացան Աստուծո մեջ Սուրբ Հոգու ներշնչմամբ, և Պետրոս Արաքյալ ինք աշակերտները առաջնորդեց դեպի դուրս, և բոլոր ժողովրդին իր խոսքը ուղղելով սկսավ Ըս Քրիստոս ներկայացնել ամբողջ հրեա ժողովրդին և այդ ուխտավոր ժողովրդին, որոնք Երուսաղեմ եկած էին, որպես մեր Մեսիան, և ինքն այդ ագնարկներ հրավ 5 դակարանեն մեջբերելով Մեսիայի հետ կապված որոշ գանխագուշակություններում մարգարեական, որ այս Քրիստոսը, որ դուք խաչեցիք, երթնավոր Հոր Աստուծո զավակն է, և մեր Մեսիան է, մեր ագնգալած փրկիչն էր, որ եկավ, և ինքը հարուցյալ է, հարություն արավ, մենք բոլորս էլ ագանադես եղանք իր հարության, ինքը համբարձավ Հոր աչկոմը բազմած է, և այդ օրը իր այդ ներշնչո քարոզեն առավել քան 3000 անձեր քրիստոնեության դարձան, և իրենքալ Սուրբ Հոգու շնորհներով զարդարվեցան։ Այս մեկը ավետարանական ճշմարտություն է, որ մեզի կհայտնվի ուրեմն Քործ Կարաքելոցի 2-րդ գլխում մեջ կգարթանք։ Դեր այդ ուզում եմ խոսենք նաև, թե ինչ այլ շնորհներով ոշտվեցին առարքյալները։ Միայն լեզուներով խոսելը թերևս բավական չէր, միայն տարածելու համար էր քրիստոնեությունը, բայց այլ շնորհներով ինչպես գործեցին, ինչպես բերեցին Քրիստոսի ներկայությունը ժողովրդի մեջ, և մինչ օրս կարողանում են փոխանցել սերնդեսերունդ և ազգերից ազգեր։ Սիրով Նունե, ուրեմն Սուրբ Հոգու շնորհները դարբերեն, քիչ հետո դագնարգեմ, թե երկու տասագարքի բաժնված են այդ շնորհները Սուրբ Հոգու, առաջինը գենցաղաբարական շնորհներն են, և երկրորդը առաքելական շնորհներ են։ Գենցաղաբարական շնորհները, երբ Սուրբ Հոգու շնորհներով մենք օժտված ենք, դարբեր առաքինություններով զարդարված ենք, օրինակ սեր, քաղցրություն, բարություն, համբերադարություն, ժուժգալություն, ազնվություն, հեզություն, այս բոլորը Սուրբ Հոգու շնորհներ են։ Հաստատ, բոլորը Սուրբ Հոգու շնորհներ են։ Մենք առօրյա մեր կյանքում կրում ենք մեր մեջ, եթե իհարկե վստահում և մեզ համարում ենք բարեպաշտ քրիստոնյա, ուստի սրանք Սուրբ Հոգու շնորհներ են, և մենք մեր մեջ կրում ենք Սուրբ Հոգուն։ Ոչ թե միայն մենք, եթե մենք մեզ ընդունում ենք որպես բարեպաշտ քրիստոնյա, եթե մենք այդ շնորհները ստացել ենք մկրտությամբ և օծումով, և քիչ հետո նաև գագնարգեմ ցեզ, որ նախապայման է այդ շնորհների ստացման համար մենք մկրտված ենք, և մենք նաև օծված ենք Սուրբ Հոգու շնորհները վայելելով մեր առօրյա կյանքի մեջը։ Նաև հետադարձ ագնարկ, եթե գուզեք անենք, և նաև, եթե ուզում եք, նաև ուզում է այսօր խոսել, համացայն մեր եկեղեցու աստվածաբանության Սուրբ Հոգու մասին ինչ կարծիք ունի մեր եկեղեցին, ուղափառ վարդապետությունը ինչ կսե, և մենք մեր աղբյուրը, մեր գիտելիքները գտնենք մեր հավատամքի մեջ, մեր եկեղեցու մեջ ամեն գիրակի օր բադրակի սկսնավորության, ջաշու ժամերկության ավարդին մենք մեր հավատքի խոստովանությունը կգադարենք ամենասուրբ երրորդության Հայրասուզո որդու և Սուրբ Հոգու մասին մեր հավատքի հայդարությունը կգադարենք։ Եվ այնտեղ հստակ օրեն մենք կսենք, թե մենք կհավատանք անեղ և գադարյալ Սուրբ Հոգուն, մեր հավատո հանքանակի արդասանության բահուն։ Ինչու համար այդ հայդարությունը գադարվի, որովհետև 4-րդ տարուն դժբախտաբար հերետիկոսական հերցվածողական շարժում մգար, և Սուրբ Հոգու աստվածության ժխտումի ասենք աշխատանքներ գադարված էին, գլխավորապար երկու հերցվածողներու հերետիկոսներու կողմէ, Արիոս Աղեքսանդրացու և նաև Մագեթոն Գոստանդնուբոսո Բադրիարքին կողմէ, և անոնք չէին ընդուներ Սուրբ Հոգու աստվածությունը, և այդ պատճառով կումարվեց 2-րդ դիեզերական ժողովը, Նիգիո դիեզերական ժողովից հետո, Նիգիո դիեզերական ժողովի ընթացին 325 թվականին Սուրբ Հոգու աստվածության թեման չշոշափվեց, որովհետև առավելապար շոշափվեց
Քրիստոսապանական թեման, Քրիստոսի երկու գադարյալ փնությունների, ասվազային և մարդկային փնությունների թեման։ Սակայն 381 թվականին Կոստանդնուպոլսո մեջ հատուկ դիեզերական ժողով կումարվեց, 150 հայրապետներ և եպիսկոպոսներ մասնակցեցին, և այդ ժողովի մեջ թադաբարդվեց Արիոսը և Մագետոնը, և մեր շարականների մեջ մենք լսում ենք, որ Մագետոնը ներկայացվեց որպես հայհոյիչ լեզու, որովհետև Սուրբ Կրկի մեջ ասվում է, որ եթե մեկ Սուրբ Հոգուն հայհոյի, նրա մեղքերը պիտի չներվեն։ Եվ այդ ձևով նաև, երբ ունենք ծերնատրություն և գոչման առորդության ընթացքին դվյալ թեկնածուն կանայության, նզովում է հրապարակավ Մագետոնը որպես հայհոյիչ լեզու, և մենք մեր հավատամքում ընդունում ենք Սուրբ Հոգին որպես գադարյալ ամենասուրբ երրորդության երրորդ անձը և գադարյալ Աստված, և նաև ինք անեղ է և արարիչ է և փարագից է հոր և որդուն։ Այս է մեր եկեղեցու գեցվածքը։ Եվ Սուրբ Հոգին նաև հավատամքի մեջ, երբ որ շարունակում ենք կարդալ, ասում է, որ խոսեցավ օրենքի մարգարեության և ավետարանի մեջ։ Սուրբ Հոգու բարդականությունը, Սուրբ Հոգու ուրեմն շնորհները, երբ վայելում ենք, մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին ամբողջ աստվածաշնչական բատմության ընթացքին նա հայտնվեց մարդկության։ Եվ ճիշտ է, որ մենք աստվածաշնչի մեջ դարբեր-դարբեր էջեր կգարթանք, և կգարձենք, որ հեղինակները անհատներ են, դարբեր-դարբեր քրքեր ունենք աստվածաշնչ մատյանի մեջ և դարբեր հեղինակներ, սակայն գլխավոր հեղինակը այդ հեղինակների ետին Սուրբ Հոգին է, որ ներշնչում է, Սուրբ Հոգին այդ ներշնչող աստվածային խոսքն է, Սուրբ Հոգին աստվածաշնչի ընթացքին խոսող և հոսող Աստծո շունչն է, որ ուղագիորեն ներշնչած է հեղինակներին, որպեսի նրանք խոսեն, և այդ օրենքը և մարգարեությունը հինգ դագարանի պատրաստում է մեզ Քրիստոսին և փրկության։ Ամբողջ ուրեմն հինգ դագարանյան էջերի մեջ Սուրբ Հոգին բոլոր մարգարեներին և գրողներին ներշնչեց, որպեսզի նրանք խոսեն Մեսիային, Քրիստոսի մասին, և ժամանակների ավարտին, երբ Մեսիան, Քրիստոս մեր Տերը հայտնվեց, այնուհետև Սուրբ Հոգին նաև ստանցնեց իր որոշակի մյուս բարդականությունները։ Սուրբ Հոգին ընդունում ենք որպես մեր հոգևոր ծնողը։ Եվ նոր գդագարան մեջ արիթո մը գգարթանք Հովանու ավետարանի մեջ Նիկոդեմոս անունով փարիսեցի շատ հարգելի պատվարժան հոգևոր անձնավորությունը, որ նաև համագիր էր Քրիստոսի, կմոդենա Քրիստոսի և գսե, դեր ինչ պետք է ենել, որ մենք կարողանանք ժառանգել երկնքի արքայությունը։ Եվ Հիսուս ուղագիորեն պատասխանեցելով, ան որ չուրեն և հոգեն չձնի, չի գրնար երկնքի արքայությունը ժառանգել։ Չուրեն ձնիլ մկրտությունն է, սակայն հոգեն ձնիլ կնշանակի Սուրբ Հոգեն ձնիլ, Սուրբ Հոգու շնորներով զարդարվել։ Ուրեմն Սուրբ Հոգին մեր հոգևոր ծնողն է առաջին։ Սուրբ Հոգին նաև մեր մխիթարիչն է։ Դարբեր արիտներով Սուրբ Կրկի մեջ կգարթանք Քրիստոսի խոսքերնալ մեջ բերելով, որ Քրիստոս, երբ գսե ես այս աշխարհը մի դերթամ, ցեզ պիտի գրգեմ մխիթարի Սուրբ Հոգին, որ ցեզ զորացնե, ցեզ մխիթար է։ Եվ Սուրբ Հոգին նաև թարգմանության մեջ Սուրբ Հոգու հատկանիշների դեղմը կգարթանք, որ մխիթարիչ կնշանակի նաև օգնական եղող, օգնող։ Սուրբ Հոգին մշտապես օգնած է բոլորին, անոնց ալեզուբ դակնաբաց գյանքի ընթացքին մշտապես ներգա եղած է իր օգնությամբը և իր մխիթարությամբը։ Սուրբ Հոգին նաև ունի երրորդ դաստիարակիչ թերը, դաստիարակելու համար բոլոր Աստուծո որդիներին։ Եվ այդ դաստիարակչական թերը մենք կտեսնենք, որ ամբողջ նոր գդագանի շրջանին, երբ առաքյալներ այնինչ որ սորվեցան Քրիստոս է, մորցան, Սուրբ Հոգին միշտ իրենց հիշեցնող եղած է։ Եվ նաև հետաքրական է, երբ առաքելոց քրկի մեջ կգարթանք Բողոս առաքյալի հարցի մասին, մենք գիտենք, որ Բողոս առաքյալ չջանցավս Քրիստոս, երբեք ինքը հալածեց քրիստոնյաներին, բայց ինչպես Բողոս առաքյալ ամբողջովին
Քրիստոսի մասին քիդեր եւ գքարոզերս Քրիստոս լավակույն ցեւով եւ այդ մեկը Սուրբ Հոգու գբարդինք որտեւ երորյա իր խոգումի զղջումի շրջանին Սուրբ Հոգին էր որ թաստիարագեց Բողոսարակյալը եւ նաեւ Սուրբ Հոգին ունի այլ հատկանիշը որբես առաջնորդող Սուրբ Հոգին մշտապես առաջնորդած է Արաքյալները իրենց արաքելության ընթացքին զիրենք զորացուցած է եւ Հիսուս սկսե Սուրբ Հոգին ինք ձեր մեջ բնակելով նաեւ ցեզի պիտի դա այն քաչությունը արաքելական շնորը որպես դուք երթակ ամբողջ Հրեաստան Սամարիա եւ նաեւ աշխարի ծայրամասերը քարոզելու համար նաեւ Սուրբ Հոգու այդ շնորհքով է որ արաքյալները վգայեցին Հիսուս Քրիստոս ամբողջ աշխարին Սուրբ Հոգին նաեւ շնորհափաշխե եւ Սուրբ Հոգու շնորների մասին քիչ առաջ որ անդրադարձա Բողոս Արաքյալ քաղաքացիներու ուղված իր նամակի մեջ գսե որ մենք կվայելենք Սուրբ Հոգու գենցաղաբարական շնորները գենցաղաբարական շնորներուն առաջինը սերն է յուրաքանչյուր քրիստոնյան հատ որ Սուրբ Հոգու շնորները կվայելի բնականորեն գսիր է իր նմանները ինչպես որ Հիսուսը ասավ սիրեցեք ձեր ընկերը ինչպես ձեր անձը եւ եթե գուզեք աստված սիրել ձեր ամբողջ սրտով հոգվով եւ մտքով եւ նաեւ պետք է որ սիրեք ձեր ընկերը ուրեմն սերը առաջին այդ շնորները մեկն է որ Սուրբ Հոգու գոմից շնորհված է բոլոր քրիստոնյաներին երկրորդը խնդությունն է ճշմարիտ քրիստոնյան այն քրիստոնյան որ Սուրբ Հոգու շնորներով զարդարված է իր ցանկը խնդությամբ երջանկությամբ ուրախությամբ կապրի դրդմությունը թախից կփարադի ճշմարիտ Սուրբ Հոգով լեցված քրիստոնյայեմը երրորդ շնորհը խաղաղությունն է ճշմարիտ քրիստոնյան Սուրբ Հոգով լեցված օժված քրիստոնյան խաղաղ գլա եւ ինչպես որ Քրիստոս սկսե ես մի դամ ցեզի իմ խաղաղությունս ոչ թե այն խաղաղությունը որ աշխարը գրնացեզի դալ երբ կտեսնեք անսեր որոնք խաղաղ են իրենց աչքերի մեջ իրենց խոքու մեջ կգարտակ արդեն Սուրբ Հոգու շնորները նաև հնդրություն դատելու համար պատարակի ընթացքում պատարակիչ քահանան երբ խաղաղություն է շնորհում ամենքին հավատացյալին այդ խաղաղության մասին է խոսքը գնում Անշուշտ այդ խաղաղությունը Քրիստոսի խաղաղությունն է եւ այդ Քրիստոսի խաղաղությունը գմադրվարգվի Սուրբ Հոգու գոմից, որտեղ մենք մշտապես Քրիստոսի շնորներ կպաշխենք, նաև Սուրբ Հոգու հաղորդակցությամբը։ Բադրակի ընթացքին ահավասիկ այդ խաղությունն է, որ գդրվի ժողովրդին, եւ ես մշտապես կլսեմ ժողովուրդը գսեն դեր հայր։ Մենք միշտ թեթևցած խաղաց սրդերով վերաթարնանք տուն, դեպ արդեն Սուրբ Հոգու այդ շնորը լիարժե կստացած են այդ բարեբաշները։ Նաև Սուրբ Հոգու շնորներից մեկը բարությունն է։ Այն անսը, որ Սուրբ Հոգով գապրի բարի անձնավորություն գլինի չի կարող չարություն ունել իր ցանկի ընթացքին չարություն հագոտնյա է եւ Սուրբ Հոգու շնորներից այս բարությունը լավագույն շնորներից մեկն է որ Սուրբ Հոգին արադը բստված է բոլոր քրիստոնյաներին նաեւ համբերադարությունը քրիստոնյաներ պետք է համբերադար լինեն եթե օժտված են Սուրբ Հոգու շնորներով նաեւ ժուժգալությունը Ժուժգալությունը մեր ցանկի ընթացքին կարևոր քրիստոնեական առաքինություն է, պետք է մեր ցանկը ժուժգալ ապրենք, չափազանցության մեջ չգնանք, որպեսզի հավասարակշռված քրիստոնեական ցանկ ապրենք։ Հեզությունը նաև ուրիշ շնորհ մնա, ինը շնորհներից մեկն է։ Հեզությունը նաև օրինագին հետևելն է մեր ծիրոջը, Քրիստոս ասեց ինձ մեսորվեցեք, որովհետև ես հեզ եմ եւ խոնար սրտով։ Ուրեմն նաեւ Սուրբ Հոգին հեզության շնոր գուտա բոլոր հավատացյալներին համար։ Քաղցրությունը նաեւ մյուս բդուղներից մեկն է Սուրբ Հոգու քաղցր անձնավորությունը, որ նաեւ քաղցրությամբ վերաբերվում է բոլորի նկատմամբ ան բավերական Սուրբ Հոգու շնորներով զարդարված օժտված քրիստոնյան է։ Բացի այս ուրեմն գենցաղաբարական շնորներից նաև կան արաքելական շնորներ Սուրբ Հոգու գոմից դրված եւ մենք կգարթանք արաքելական թուղթերի մեջ այդ արաքելական շնորներից առաջինը իմաստության շնորն է ուրեմն Սուրբ Հոգին արաքյալներին իմաստությամբ օժտեց որբեսի անոն կարողանան իմաստությամբ խրադել մարդկանց սակայն նաև մենք երբեմն մեր յանքում գանտիբենք մարդկանց որովհետեւ անոնք ունեն Գյանքի իմաստություն, երբեմն ոմանք չեն հաջախած բարձր դպրոցներ, սակայն գյանքի իմաստությունն են։ Ուրեմն սրանք զարդարված են նաև այդ արաքելական շնորներով։ Երկրորդը քարոզելու քիդությունն է։
եւ այդ մեկը նաեւ արաքելական շնորհ որ դրվում է մեզ Սուրբ Հոգու կողմից եւ նաեւ գա հրաշակորձության շնորհը եւ բժշկելու շնորհը օդար անձանոթ լեզուներով խոսելու շնորհը անձանոթ լեզուները թարգմանելու շնորհը եւ այս բոլորը արաքելական շնորհներ են եւ արդարորեն նրանք ստացան արաքյալները, որտեղ պետք ունեին այդ արաքելական շնորներին, որպեսզի կարողանային լիարժեք կատարել իրենց արաքելությունը, որ իրենց վստահվեց Հիսուս Քրիստոսի մեր Տիրոջ կողմից եւ Սուրբ Հոգու քաջալրանքով եւ արաքելական շնորների զարդարումով։ Հստորեն այս ամբողջը մի ամբողջությամբ խորհրդանշում է մեր հոգեգալստյան տոնը եւ իր պատմությունը, թե ինչ աստվածաշնչում, ինչից ելնելով ենք այդ տոնը տոնում մեր եկեղեցական օրացույցում։ Անշուշտ շատ-շատ քերեցիկ դոմն է հոգեգալստյան տոնը, եւ ես մաղթում եմ, որ մեր բոլոր հավատացյալները, երբ որ եկեղեցի գնան այդ օրը, աղոթեն, որ Աստված նաեւ նրանց զարդարի Աստվածային Սուրբ Հոգու շնորներով, այդ կենսաբարական շնորներով, սիրով, խնդությամբ, բարությամբ, հեզությամբ, համբերադարությամբ, ժուժգալությամբ, այս բոլոր եթե մենք փորձարկենք մեր յանքի ընթացքին, մենք ազմեզ ավելի մոտիկ կսկանք Աստուծո, ավելի Սուրբ Հոգով լեցված կսկանք եւ ավելի քիդակսական եւ քրիստոնեավայել յանք ապրած կլանք։ Անկեղծ ասած, այնպեսի տպավորություն ունես կենցաղավարական շնորները, որ նշում եք, մեկը մյուսին լրացնում են, որպեսի քո կյանքն առավել խաղաղ, հանգիստ, բարի եւ Աստծոն ավելի մոտ եւ գործով ապացուցելով կարծես ներկա լինես եկեղեցում եւ քրիստոնյա որպես ծառայես վստահաբար քո եկեղեցում վստահաբար Հիսուս Քրիստոսին։ Անշուշտ Աստված ուզում է մեզ օժդել այն շնորներով, որ մեր կյանքը ապրենք ավելի համթարթ, ավելի խաղաղ, ավելի երջանիկ եւ ավելի բարեսեր եւ իր գամքին հետեւող լալու քրիստոնեական դրամատրությամբ։ Ավասիկ այս շնորները շատ էական են եւ այդ շնորները ստանալու լաբակույն օրը հոգեկալստյան օրն է։ Մենք պետք է եկեղեցի երթանք, սիրելի հավատացյալներ, եկող գիրակի, խնդրեմ, կացեք եկեղեցի, աղոթեցեք, որ Սուրբ Հոգին հանգչի ձեր սրդի մեջ, ձեր հոգու մեջ, ձեր բարեբաշխական կյանքի մեջը, որպեսի Սուրբ Հոգով զարացած ձեր առաքինի կյանքը ապրիք այս աշխարհի մեջ եւ նաեւ Աստուծո արժանի արժանավոր զավակները ըլլաք։ Շնորհակալություն տերեր։ Սիրով։ Ինչպես Տերայրը, այնպես էլ ես ձեզ խորհուրդ եմ տալիս հաճախել հատկապես կիրակի օրերին Սուրբ Պատարագի, ապաշխարել, խոստովանել եւ անպայման հաղորդակցվել Տեր մեր Հիսուս Քրիստոսին։ Հաղորդություն ստացեք։ Շնորհակալություն ձեզ ուշադրության համար։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Հաջողություն։ Հաջողություն, ցտեսություն, Աստված օրհնի ձեզ։